Զեյթունի պոլիկլինիկայում տնօրենը ազատվեց աշխատանքից այն դեպքերից հետո, երբ ինձ հետ միասին այցելեցինք այնտեղ։ Դրանից հետո աշխատակիցների մեծամասնության կողմից ստորագրահավաք ներկայացրեց քաղաքապետին, որ իրենք նախընտրում են իրենց տեխնատրին, ով նախկինում փոխտնօրեն էր կոլեկտիվի կողմից ընդունված, և դիմում էին քաղաքապետին, որպեսզի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար նշանակվի հենց նա։ Փոխարենը այսօր քաղաքապետարանից տեղեկություն ստացվեց, որ ժամանակավոր պաշտոնակատար նշանակվում է մեկ այլ դժաշխատող սոնոգրաֆիայի բժիշկը, ով փաստորեն չունի կոլեկտիվի ընկալումը, և կոլեկտիվը ըստ էության իրենց խոսքերը մեջ բերելով ասում են, որ եթե նա լինի, կլինի նախկինի նման կամ նույնիսկ ավելի վատ, և դիմում են քաղաքապետին ասելով, որ նշանակեք մեր ցանկացած տեխնատուն, ու հետ մենք կարող ենք աշխատել։ Ընդ որում, մենք արդեն տեղեկությունները ճշտել ենք, որ այդ կինը ոչ միայն վարչական փորձ ունի, այլև հայտնի համբավ ունի տարածքում որպես լավ մասնագետ։ Եվ եթե քաղաքապետը նման սխալ գործի և նշանակի այդ կնոջը ժամանակավոր պաշտոնակատար, այսօր իսկ արդեն աշխատողներն ասում են, որ իրենք գործադուլ կանեն, ինչը և սկսել էին առավոտվանից, այսինքն մնացած ժամը այս պահին քաղաքապետարանից իրենց պետք է տեղեկացնեն, թե ինչպիսի վերջնական որոշում կա, որովհետև հասկանալի է, որ պետք է հաշվի նստեն առավոտը եղած իրողության հետ, բայց երեկոյան ժամը 2-ին արդեն իրենք հստակ պատասխանը կստանան, և եթե դա չլինի իրենց կամքից բխող պատասխան, կդիմեն գործադուլ։ Իսկ Ստեփանյանի դեմ այո, Ստեփանյանի նկատմամբ այս պահին կա համապատասխան դատախազությունից գրություն, ես նաև ցուցում եմ տվել ոստիկանությունում, և կարծում եմ, որ դա բավարար է քրեական գործ հարուցելու համար, սակայն բուժ աշխատողների հետ ևս զրույցներ կունենան իրավապահ մարմինները, և դրանից հետո քրեական գործը կհարուցվի, և դրանից կբխեն մնացած բոլոր հետևանքները։ Ձեր ինչպես է զգացմունքային բանից վերանալ, որպես ավելի իրավական, ավելի օրենքից հասկացող մարդ, կարծում եք ինչ ցանկություն ունենան աշխատակիցները դա պետք է կատարվի, թե կան այլ իրավականներ, ըստ որի իրենց ցանկացած տեխնատուն։ Տեսեք, իրավական դաշտը շատ պարզ ասում է, որ տնօրեն նշանակվում է մրցույթով, ընտրվում է մրցույթով, որը իրականացնում է քաղաքապետարանը։ Մրցույթը կիրականացվի, և ով հաղթի, մենք բնականաբար այդ մրցույթին կհետևենք, նա էլ կլինի հիմնական տնօրենը։ Խոսքը գնում է այս պահին ժամանակավոր պաշտոնակատարի մասին։ Կա երկու անձ, ով այդ պաշտոնին ներկայումս հավակնում է, մեկը փորձառու և կոլեկտիվի կողմից սիրված, մեկը ավելի պակաս փորձառու և կոլեկտիվի կողմից շմերժող։ Հիմա իմ ասածն ո՞րն է զգացմունքայինը կամ իրավական դաշտի փոխողը։ Հասկանալի է, որ ցանկալի կոլեկտիվի կողմից ընկալելի տեխնատուին առաջացող։ Իսկ այստեղ ակներգել, այստեղ ինչ արհազանգով եք եկել, պարոն Խաշակյան, քիչ լուսավոր եք։ Եվ աշխատակիցները կխոսեն, թե ես հույս ունեմ, որ աշխատողները կխոսեն, բայց նույնիսկ եթե սկզբում չխոսեն էլ, մենք տիրապետում ենք այնպիսի փաստերի, որոնք տեղում կբացահայտեն, և եկել ենք այստեղ պատրաստված, և առաջնայինը կգնանք հաշվապահություն, կվերցնենք հաստիքացուցակները, կհասկանանք դրանց համապատասխանությունը, բայց և վստահ եմ, որ կոլեկտիվից կլինեն մարդիկ, ովքեր կխոսեն, թե ինչպես են իրենք գնում աշխատավարձի, ինչպես է տնօրենը սովորաբար աշխատանքի ընդունում նոր աշխատողների, ինչպիսի չարաշահումներ է գործում, դա այս պոլիկլինիկայում գրեթե անհնար է, առանց կաշառքի, առանց որոշակի, ինչպես իրենք են ասում, վերաբերմունք ցուցաբերելու տնօրենի, և ես վստահ եմ, որ տնօրենին հեռացնելուց հետո այս խնդիրը կբացվի, և աշխատողները իրենք դրա մասին արդեն իրավապահներին վկայությունը կտան, ինչպես հեսա տեղի ունենան 16 պոլիկլինիկայի։ Դուք ավազանգը ստացել եք հենց պոլիկլինիկայի աշխատողներից, ու քանի աշխատողներից մենք հանդիպում ենք ունեցել իրենց հետ, որոնց տվյալները այս պահին ես չեմ ասում, բայց այս պահին կարծում եմ, երբ այցելենք պոլիկլինիկա, մենք
միած կհանդիպենք եւ վստահաբար նաեւ մի մասը գոնե իրենց դժգոհությունները կարտարեն։ Դե հույս ունենք այնպես կլինի, որ իրենք էլ հաստատեն ձեր ասածը, որ մի քիչ հետ կարող են ասել։ Պարզ չլինենք հիմնվել միայն ձեր խորհրդերին, այս սցենարը նախօրոք օլիգի դաշտեք այն ժամանակ ստորագրահավաք նույնիսկ չի եղել, այն ժամանակ TIF 16 պոլիկլինիկայի վախի մթնոլորտը շատ ավելի հիմնավորված էր եւ խնդիրը ավելի լուրջ էր, այնտեղ մենք շատ քիչ փաստեր ունենք, որոնցով կարող ենք բացահայտումներ անել եւ տեղում ենք արել այդ բացահայտումները։ Իսկ այստեղ, ինչպես ասացի, եկել ենք պատրաստված, բայց եւ տեղում էլ վստահ են բազմաթիվ փաստեր կվերանան։ Ամենահարուստ է պոլիկլինիկայի աշխատակիցների հասիքացությունը։ Այս օրինակը ես կարող եմ ունենալ։ Քսերոք սկանեմ, պտանք կվերադարձեմ։ Երկուսն էլ սա հունվարի 19-ի դրությամբ է, 18 թվականը, սա իր մայիսի դրությամբ է։ Մայիսի հունվարի։ Փոփոխությունները շատ են։ Փոփոխությունները բնակիչների փոփոխություններով, որ պակում ես թիրբ է ուղարկում, հունվարի 19-ի դրությամբ 72,429-ներ, իսկ վանով մայիսով արդեն փոխվեց, դարձավ 84,429 բնակիչ։ Ըստ դրա էլ համապատասխանաբար բոլոր բնակիչ փոխեցինք ամբողջությամբ։ Արցակուրթի գնացած արդյունք կան։ Ընդան մեր մոտ բոլորը տարեվիշտում անխտի բոլորը գնում են արցակուրթ։ Ես պահին հա մի գնացել են արցակուրթ, ես պահին նորից ես հաշվարկել եմ իր մայիս հունիսով գնում են։ Իսկ պարգի հիվանդանոց գլխավոր հաշվապան, այո, պետք է անպայման բուլետին բացի, որտեղ առողջական խնդիրներ ուներ։ Մամոգրաֆիայի բաժինը ձեզ մոտ որտեղ է կցված։ 3-րդ հարկում։ 3-րդ հարկում։ Իսկ վճարումները որ բաժինն է իրականացնում հաշվապահությունը։ Վճարումները ունենք դրամարկղ, որտեղ այցելում են հիվանդները,
դրա համար դղմուտ կենանում տվյալ ինչ-որ ծառայությունից օգտվելու համար, եթե վճարով է, վճարովի, եթե անվճարի, պստիկյան առանց դրամար կրում։ Իսկ սոնոգրաֆիայի գողում ասեք։ Ինչ է։
Եկեք նախ ձեզ մի քանի հարց տամ։ Խնդրում եմ ֆիքսել, որ աշխատանքային ժամին մամոգրաֆիայի սենյակը փակ է, եւ այս տարբերությունը եւս ունի խնդիր, բայց բազմաթիվ չեգեր ՀԴՄ կտրոններ կան, որ բժիշկները եւ հաճախորդները պացիենտները վճարում են արել, բայց այս տարբերությունը չի աշխատում։ Սենյակը փակ է, բժշկուին չկա աշխատանքային ժամին։ Այդ ամեն պրոբլեմը աշխատում է։ Ուրեմն մամոգրաֆիայի սարքը մեր ունեցած դերակցությունները երբևէ չի աշխատել։ Ուն ձերքին գտնվում են 3 տարբեր ժամանակահատվածների կտրոններ, որոնք 10,000-ական դրամ կպել են մամոգրաֆիայի վճարման համար, որոնցից ամենայն դեպս մեկը 2018 թվականի է, վերջին շրջանի, բայց այդ սարքը առհասարակ երբևէ չի աշխատել։ Հիմա ի՞նչ է տեղի ունեցել, որպեսզի այդ խնդիրը չառաջանա, որովհետև մեր ունեցած տեղեկություններով նոր սարքավորումը բերվել է, սակայն չի շահագործվել, եւ այդպես է պահպանվել է հինը, ըստ էության մարդիկ, որպեսզի այդ խնդիրը կոչեն, բարբերաբար տպել են մամոգրաֆիայի այս չեկերը, որի ժամանակահատված եթե նայեք, բոլորինը ամսվա վերջին օրն է։ Ամսվա վերջին օրով տպել են կտրոններ, վճարումը ցույց են տվել իբրև թե մամոգրաֆիան աշխատում է, բայց իրականում այն երբևէ չի աշխատել, եւ գիտեք, այս իրավիճակում ես հասկանում եմ այդ բուժքերին, բժիշկներին, որ փորձում են դեռևս կոչեն այն ամենը, ինչ որ իրականում կա, բայց մենք եկել ենք հենց այդ վստահությամբ, որ պատահական չէ, որ այս դուրը փակ է։ Այսինքն առաջին խնդիրը, որ կա այստեղ, սա է, եւ ես հիմա պետքա դիմեմ մեր բուժանձնակազմին, եւ խնդրեմ, եւ խնդրեմ որտեղ անոր սարքավորումը, անալիզները, այդ տնօրենը պետք է ասի, որտեղ աշխատում։ Բայց կտրոնները դիագնոզը բացի ենս մամոգրաֆիական։ Մենք գիտենք, վերջի 2 օրը ոչինչ չեք բացառում, որովհետեւ պոլիտիկայի տնօրենը հստակ դիագնոզ որ մենք այսօր կարենք այստեղ, ու ոչինչ բացառել չկարենք, որտեղ նա դեռ պիտի բացատրի լինի, չենք ուզում տեսեք, ես ձեզ իրավիճակը ներկայացնեմ։ Մենք առաջարկում ենք խնդրենք, նախ հասկանալի է, որ այս ամեն ինչը հեղինակել ու իրականացնում է ձեր տնօրենը։ Մենք նաև գիտենք բոլոր ընդդիմությունները, որ կան բուժանձնակազմի կողմից, եւ անկախ դրանից, հիմա որ աշխատող խոսի, որը չէ, հասկանալի է, որ ձեր տնօրենը ուշ թե շուտ հեռացվելու է աշխատանքից, իսկ 16 պոլիկլինիկայի դեպքերը, որ վստահ որ գիտեք, քրական գործը շուտով հարուստ է։ Այսինքն այս առումով ես չեմ ցանկանա, որ դուք ձեր դա բեր վերցնեք ու ասեք, որ այս սարքը դուք մշտապես տեսել եք, որ աշխատել է, որովհետև սա կոռուպցիոն սխեմա է, եւ եթե դուք ասեք, որ տեսել եք ինքը աշխատել է, բայց սպառզվի, որ իրականում չի աշխատել, բնականաբար դա
բացական ազդեցություն ունենա, ինչը մենք ամենայն դեպս չենք ուզում, որովհետև մեր խնդիրը Դուք երբևէ տեսել եք, որ այստեղ Էկոմից հատ ուրը բացվում, ընդեղից մտնում դուրս են գալիս, իհարկե միացված այդ եղել այդ ամբողջ սարքերը Կոմունալ վճարումների մասը իրականացնում են բուժաշխատողները, իրենց գրկած ծառայության գումար դնելով, եւ բնականաբար որ մի մասը հետ են, բայց այդ հերքումները ինչպես ասացի, կտեղում իջեր քրական լոգո։ Կան նամակի։ Ձեզանից պահումներ եղել են ձեր աշխատավարձից պահումներ, որպեսզի այդ պահումները ներկայն այլ վճարների, ասենք այդ կոմունալները։ Ներողություն, ձեր աշխատավարձը չի աշխատավարձը։ Լավեք, քաջեք։ Մենք քիչ առաջ մենք բժշկուհին ասեց, որ այն կողմից են մտնում եւ իրենք ներսից չեն տեսնում, ժառանգությունա թե չէ, ներսից մտնելու պատկերը սա է։ Այսինքն այս կաբինետը չի աշխատում, զմրծված է եւ բնականաբար վերջում ես գրանք տնորենի մոտ այդ հարցը իրանք դրել։ Ո՞նց է աշխատում։ Հաճախակի աշխատում գրասենյակը։ Իսկ ուցե կամած բարձրանանք տնորենի մոտ։ Այդպես մենք հստակացրել ենք, որ պետք է փոսենք դեռևս աշխատանք։ Ան գոնե իրանց հետ էլի։ Դեռ մի քանի ժամ։ Դեմինա։ Ձեր աշխատավարձը ինչպես իմանա։ Ձեր աշխատավարձը։ Դեմինա։ Ձեր աշխատավարձից մասնանում եք։ Ձեր աշխատավարձից ստացա։ Դուք երբեք չեք վճարել էներգիայի փող, գազի փող, ջրի փող։ Վերջին անգամ երբ եք արձակուրդի գնացել։ Դեկտեմբերին։ Այս դեկտեմբերին։ Ձեր հաշվում թե փոխադրությունը։ Փոխադրությունը։ Հեշտ է ստացվում արձակուրդի գնալը։ Այո։ Ռենոլոգի, հա։ Լավ, շնորհակալություն։ Հա։ Հա։ Մերոն։ Ճիշտ։
Դու հստայ որ մշտապես ես դա գործել ես։ Հա, պատերաբար դա քննենք ու նաեւ հիմնականում բայակի վերավիճելին։ Իսկ հաջորդ անգամ երբ է սա աշխատելու մնացել։ Եթե բայակի հարցը կար քավորվի, բայավիճելի հարցը, ապա հիմա է դա։ Բաղուսել քննիրը։ Չէ, մի ես խնդրում եմ մեր լարժողների նկարել այն կոճակները, որոնց վրա արդեն փոշի են ստացել։ Ուրեմն այս սարքը, որ կասեք որտեղ է արտալ, որ լարժողները չեն գրել փոշի։ Կտրոններով կարող ենք նայել։ Դուք եք աշխատացնում այսօր։ Եվ վերջին անգամ ուտում են, որ ցանցամի որ առաջ է կարելի ցանցամ։ Մի պարբերաբար եղել անդրադում են, որտեղ քայքի հարցը անինում չանումա։ Ձերը ձեր բուժաշխատողները ասացին, որ մենք այսա հաջողող ընդունել են, բայց դուք ասում եք, որ 2025 օր առաջ։ Ասի 26-ի։ Իրանք ասում են, տեսել են։ Այս սարքը, այս սարքը աշխատողները կապակցում են, առնանալություն ունի որևէ բժշկ, որևէ հիվանդի թղթերում կատարված արտանալություն, որ հասկանում եք, որ դա քրեական գործ կարա հարցնի։ Եվ աշխատացնողի վրա, ես դուք հասկանում եք։ Հա, հասկանում եմ։ Դուք հիմա դեհեք եք, եթե ես ասեմ, որ այս սարքավորման մեջ կին է մնացել։ Խափանվել է։ Դուք հետ ունեք դա։ Դուք հետ ունեք դա։ Դուք հետ ունեք դա։ Սարքը չէ, բայց պրայավքի հետ կապված։ Սարքը երկու էր, որ մեջը կին է մնացել։ Ընկելավ են սարքը։ Երկու մեջ։ Վրան այդ չի կարելի լինի, բայց բանա։ Բերելից չէ, չէ։ Իսկ բանա այ պրոյեկտի քննիր կարելի։ Դիմել եք երբևէ, ասենք որ չի աշխատում, ծնորի, որտեղ մի մաս աշխատել է, ասելի է, չէ, պատասխանավորն է։ Դիմել եք այդ դա դատերը որ բանա միշտ ձեր բոլոր հիվանդները, պացիենտները գալիս են ամսվա վերջին։ Չէ, դες չի։ Բանը ասում, որ վճարումը կատարում են այսպես։ Չգիտեմ, կարող է զուգադիպել է։ Նայեք, ես ձեր բուժքույրները որտեղ են ստում։ Այնտեղ սոնոգրաֆիայի բուժքույրները։ Դուք չունեք բուժքույր։ Ունեմ ռենգենում, դες մի ասի։ Ձեր անունը, այ ուրիշ չկա։ Ամբողջ պոլիկլինիկա, մեսալ չսայ չի աշխատում, ստացվում է, բայց կտրոնը ապարատը աշխատում է, մի ամիս է հարցը չի պաստորեն լուծվում, եթե ոչ ավել, հատենց ինչ խնդիր կարող չի լուծվում, ինչնա պատճառը, ֆինանսական արդենց, մասնագիտական չեմ կարող ասել, ես ծառայությանը, որը դիմել է, ճիշտ է կոնգա թերությունները վերացնի, չգիտեմ ինչ են դիմել։ Նրանք էլ մեկն պատճառաբանում են, որ զբաղված ենք, գազերտներից զանգում ենք, կանչում ենք, դաժե տալիս է, ասում եմ, այս այնապես վերանորոգ է կոնկրետ վայրի հետ կապված, մեկտաբանում է, որ ժամանակ մեջ չեմ ծավալում, չգիտեմ, ինչքան է լոցուն։ Այսինքն 3 3 8
Դուք պատրաստեք այդ գործի շրջանակներում պնդեք, որ դուք ես սարքը աշխատացրել եք։ Ես սարքը աշխատում եք, աղեմ սրա մասին պնդել։ Ոչ, ես ասում եմ, որ դուք սպասարկել եք բուժ աշխատողների, ովքեր սպասարկել եք հիվանդների, ովքեր վճարել են 10,000 դրամ։ Դուք կարող եք դա պնդել քրեական գործի շրջանակներում։ Այո, իսկ պրոյեկտի մասին ես հարցս կրտին վերաձևակերպել եմ։ Ուրեմն մարդիկ գալիս են Դավիթ Ներոյանը, սա գրանցամաձյանն է, որտեղ վերջին անգամ գրանցվել է 13.06.2017 թվականը։ Անհանգամները ես կարող եմ փակել, ՀԴՄ կտրոնները վերջի անգամ այս բժշկու գրանցամաձյանը 17 թվականից է սկսում, չկա այս պլայն, բայց ի՞նչ։ Ես Սեհանին դրված միակ գիրքն է։ Տետրը։ Եթե սա աշխատում է, մյուսը չի աշխատում։ Սրա աշխատելի իմաստ ունի։ Չի աշխատում։ Այսքան ժամանակ գալիս է, այսքան ժամանակ չի աշխատում։ Երեք, սպասեք, ճշտենք մի բան, հետո մենք աշխատում ենք, բայց ընդհանրի որ նա խնդիրներ ունի, նաև միամ իրար հետ միամից չի, չեն աշխատում։ Դա հասկացանք, բայց առասնա սա անիմաստ է, դեռ միամիս է, որ չի աշխատում։ Ավական անդամները բարձրաձայն են, որ հաճախ բուժ աշխատողները կոմունալներ են վճարել, իրենց աշխատավարձից 3000 դրամ պահվել է, 5000 դրամ պահվել է, ձեր աշխատավարձից նման գումարներ պահվել են, չի պահվում։ Ձեր աշխատավարձը ինչքան է, քանի դրույք եք աշխատում, չգիտեք քանի դրույք եք աշխատում, գիտեմ, բայց ինչ չեք ասում, չափի իրավունք ունի չհրապարակի։ Չունենք դա օֆիցիալ փաստաթղթերում։ Դրանք հրապարակային փաստաթղթեր են։ 07-ը ինչքան է ձեր աշխատավարձը գրանցված։ 80 քանի հազար։ Առանց պահումների։ Մտումները որ անդամթալին։ Իսկ ինչքան է ստանում մաքուր աշխատավարձը։ 80 քանի հազար, իսկ գրանցված աշխատավարձ ինչքան է։ Երևի մի 115։ Thank you.
կարելի է դերնում։ Հա, իսկ բժիշկը դերսի։ Գինեկոլոգիայում նա։ Ամեն դեպքում մենք մի քանի հաշվում ենք, մենք որ աշխատողները ամիսները լինում, երբ որ դուք վճարում եք նաև կոմունալ վճարումների դիմաց, դուք կարող եք սա հաստատել։ Ոչ, ճիշտ եմ ասած։ Դուք երբեք կոմունալ վճարում եք եք հաստատ գնացել։ Նախորդ տարի եմ գնացել հուլիս ամսին։ Ձեր դիմումով թե։ Չէ, իմ դիմումով։ Չէ, իմ դիմումով։ Եվ տնօրենը մշտապես։ Հա, ինքը ոչ մի խոչընդոտ չի եղել, ասեմ, առանց խնդրի միշտ տվել արձակուրդը, ոչ մի խնդիր չի եղել։ Անգամ եթե ասենք ինչ որ խնդիր ա եղել, մոտեցել եմ, ասել եմ խնդիր չկա, եթե ուզում եք կարող։ Հիմա գինեկոլոգիայում եք։ Ինքը տվել։ Այո։ Հավերսին ովքեր անտապտայի տավանությունները նանում նշում է, որ պետք է լինեմ մեր տնայանցինը, ես հայտնում, որ հիմա Երևանի Ես չեմ բացառում, որ որևէ մեկն էլ այս բանի չհամարցակցի խոսել, դա մեզ համար ոչինչ չէ, բայց եկի խոսենք։ Տնորենի նանուտ է։ Անպայման։ Մի քանի ամիսները մինում, երբ դուք կոմունալ վճարումներ եք կատարում, երբ ձեր աշխատավարձիկի որոշված հատկացնում եք դրա մեր կարող, սա սրա մասին ինչ-որ բան ասել։ Ճիշտ ասած, ես տեղյակ չեմ, որովհետև կոնկրետ ես նման բան չեմ լսել։ Դուք չեք լսել և դուք ինքներդ երբևէ չեք վճարել։ Դե մենք ինքներս չենք վճարում, մեր քարտային համակարգ է, բայց գումարը փոխանցվում է քարտին, այդպես։ Շատ լավ, դուք վերջնականորեն կարծակուրդ գնացել։ Անցած տարի հուլիսի օգոստոսի կնոյ։ Եվ խնդիր չի լինում արդյոք։ Չէ, խնդիր արձակուրդը չի։ Վիրավյան Մարին է գինեկոլոգ։ Ուսե գնանք ենտեղ, որտեղ սենց հիմա հետո բոլորին հարցնեց, թե իրենք այդպես է հաստատ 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 որ ձմրան ամիսներին վճարել են, աշխատավարձի պահում են արել 5000-ական դրամ, դուք դրան տեղյակ եք։ Ես տեղյակ չեմ, ձեզանից առաջին։ Ձեր աշխատասենյակներում այդ պիտաներ էիք վառում, որտեղ շենքը նորմալ չէր ջրացվում, այդ ժամանակ դրա համար էլ չեք վճարել։ Որ վառել եք ձեր աշխատասենյակներում, դա տենց է, շենքը չի ջրացվում։ Մենք վճարում չենք արել կոմունալը, կոմունալը վճարվել է հիմնարկի կողմից։ Իսկ ձմրանը ոնց է կնդունում հիվանդանում, որ շենքը շատ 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 շենքում տակ է եղել, դուք կարող եք գալ։
հենց հիմա հիվանդներ կան, ես նստած կարող եք մոտենալ հարցը։ Երևի եղանակ։ Չէ, ձմռան մասին է խոսքը, հղիներն են, որ իրենք ձմեռն են եկել, ինձ մոտ կարող եք մոտենալ հարցը։ Չեն վճարել, ոչ ոք չի վճարել կոմունալի համար։ Ես իմ բաժնի համար եմ պատասխան տալի, իմ բաժնից ոչ մեկ չի վճարել ձեր խոսքը։ Եվ դուք պնդում եք, որ ավելորդ ջերուցիչներ չեք միացրել։ Եթե պետք է միացնել, միացնում եմ։ Եթե ծուրտավոր չէ, ես եմ ասում, շատ կանաց պրոսիկացիա։ Նա դեպի դա։ Մենք ինքներս չենք ոչալ, հաստատ դա։ Դե աշխատարձ բան չի։ Բավի դինալի դա։ Նա գանդա պայմանը։ Վստահաբար մանկական բաժինը ջերմացվել է։ Ծրտնիկի տանելով դուք չեք ջերմացում։ Ֆինալներ կան, երկու դիշոր լեգնա եթե չեմ սխալվում։ Իրենք էստեղ չեն առանձին, ազգատով աշխատում են դիմացի դաձել մասովա տեղյակի թե ինչ է աղազան, նախորդ աղազան։ Ես մի քանի հաստամ, որպես ավելի էֆեկտիվ լինի։ Գիտեք, կաբինետում նկարանալու է։ Այո, այդ սարքը մասնագետը։ Այո, ես հիմա հարցը ուզում եմ ձեզ տալ։ Այդ սարքը վերջին անգամ երբ աշխատել։ Գիտեք, ոնց է, հիմա ընդեղ կա գրանցամատան, Գրանց Համաձյանում վերջի անգամ 2017 թվականին էր գրանցը։ Դա նորմալ է համարում որպես գույս գծով փոխտնօրեն։ Դուք տեղյակ չեք ձեր քաղաքնիկայում սարքավորումները։ Դա քողի քոպիշատի էլ երբ է լավ չի։ Հա, ներեք, ներեք, Վերջի անգամ ըստ ձեր տեղեկության երբ է այդտեղ հետազոտություն արվել մամոգրաֆի։ Ես կարող եմ տեղեկությունները կաբինետի գյանցամարտանից ձեզ ասել։ Դուք, այսինքն, կողքնակցով փոխտնօրեն լինելով չգիտեք, որ այդ կաբինետում ամսեկան, լավ, ամսեկան կտրվածքով քանի հետազոտություն եք անցկացնում։ Գիտեք, ոնց հավ, մենք ունենք ստատիստիկ, ես խոսում եմ դա մեր վիճակագրից է, տվյալները վերցնում եմ։ Ամսական կտրվածքով մենք բոլոր ունենք այդ տվյալները։ Որ հարկմանստում։ Ինչպես։ Որ հարկմանստում։ Մեր վիճակագիրը։ Հիմա մենք ամսական էս պահին։ Գիտեք, ինչ ես նույն եմ ասում, դա կարող եք ինձ տեղում ճաշտել։ Դուք լայս դուք չեք, ինձ չեն տեղեկացրել։ Ձեզ չեն տեղեկացրել, որ չի աշխատում։ Ասում են տեղյակ է։ Ո՞վ է ասում։ Հենց մամոգրաֆներ ասում։ Տնօրենը տեղյակ է, կարևորը, որ մեր հիմնական տնօրենը տեղյակ է, եթե տեղեկացրել։ Իսկ այդ
նոր չի, այդ մեկ ամիս ասում են, բայց մենք գիտենք, որ երկու մեջ է աշխատում։ 2010-ի հաշվով։ Եկեք ստացվի։ Մեզ ցույց տվեք, եւ Գանձապահի։ Գանձապահ, հայ, հայ, փոփոխ։ պարզեցինք, բնական ուսը ձեր գծով չի, բայց տեղյակ լինեք, մամոգրաֆիայի սարքի հետ կապված, խնդիր ազդեց բացահայտվածա, որովհետև այդ սարքը երբևէ չի աշխատել, բայց կտրոնները տպվել, և մենք նաև տեղեկացանք, որ բուժաշխատողները պարբերաբար որոշակի գումար են վճարել կոմունալ վճարումների համար իրենց աշխատավարձերից։ Դուք կարող եք սրա մասին ինչ-որ բան ասել, հաստատել ձեր տեղեկությունը։ Մամոգրաֆիայի հարցով մասով ուղղակի չեմ կարող անել ինչ-որ բան հաստատել կամ երկեմ, անկեղծ դա իմ մասնագիտության հետ կապված չունի։ Իսկ ինչ վերաբերվում է կոմունալ վճարումների հետ կապված, բազմիցս ես աշխատավարձից փորձել եմ ճշտել իմ աշխատավարձի կոնկրետ չափը կամ ժամանակ առ ժամանակ տատանումների հետ կապված, ինձ այո պատասխանել են, որ մենք հատկապես ձմռան ամիսներին որոշակի տոկոսներ պահվում է հենց կոմունալ վճարումների հետ կապված։ Իսկ չեք ընդդիմացել, թե քանոր քաղաքապետանը պետք է բյուջեի վճարումը շենքային պայմանների պահպանման եւ ես փորձեցի ձայնս բարձրացնեմ հաշվապահության մակարդակով, ինձ պատասխանեցին, որ դա օրենքով նախատեսված կարգով է։ Որ օրենքով ես չեմ կարող ասել, չեմ տիրապետում իրականապես ձեր աշխատավարձի չափը։ Իրանց օֆիցիալ հնչեցրած թվերը 10%-ի մասին են, եւ քանի որ ես մենակ չեմ իմ բոլոր աշխատակիցները ընկերները կփաստեն դա, որ ոչ մեկս այսքան ժամանակ մենք հստակ աշխատավարձի թիվը չենք իմացել, հետեւաբար այդ տատանումների ժամանակ հատկապես պրոգրեսիվ ձևով ինչ որ իջնում է մեր աշխատարձ ժամանակ առ ժամանակ հատկապես ընդհանրացնելին։ Դեր փոքր կապվեցի, ինչքան է իջնում։ Ես օրինակ ժամանակ այաղել 20-25000 դրամի չափով նախկին աշխատավարձից նախորդ ամսի հետ կապված փոփոխություն եղել է։ Հիմնականում զմերային երանցյալում ամբողջ տարվա ընթացքում, բայց ձմեռը չգիտես ինչի անում, ես չեմ կարողանում դա հասկանամ ինչի համար, ինչի հետ է կապված այդ ձմեռը։ Ուրեմն ես դեզ ասեմ, ես մի անգամ հենց տնօրենի կաբինետում ինքը հնչեցրեց 166000, ուրեմն
իմ կերտոտ աշխատավարձի չափը։ Հետո երբ որ ինձ տեղեկանք էր պետք, այնտեղ գրվեց 148,000։ Ու երբ որ ես փորձեցի հասկանալ ինչի հետ է դա կապված, երբ որ ես ամեն դեպքում չեմ կարողանում հասկանալ, ուժը ես ինչքան եմ ստանում, իմ պահումները ինչքան են, ես որտեղ ինչ եմ վճարում, ես չկարողացա հստակ ոչ մի չեմ կարողացել։ Ես 9 տարուց ավել արդեն այստեղ ակնաբուժ եմ աշխատում, ես որում ասեմ, որ ես ժամանակա ժամանակ ինչպես նաև այսօր աշխատում եմ երկու բժշկի փոխարեն, եւ մեր տարածքը բավականին մեծ է։ Ես սպասարկում եմ համենայն դեպս հնչեցրած տվյալներով, փող տնօրենի հնչեցրած տվյալներով մոտավորապես 76,000, ուրեմն մեծահասակ բնակչություն։ Եվ ես ես տարածքի չեմ սպասարկում, Հովհաննեսյան Ալլայի հնչեցրած տվյալներն են, եւ ես չեմ սպասարկում ըստ տարածքի, այսինքն ցանկացած մեր տարածքի բնակիչ, եթե կա աչքի խնդիր, ցուցված եւ նո կարող սուբյեկտիվ գանգատներով ինքը ուզենա գա ակնաբուժումը, ինքը կարծա ուղի է մոտ։ Կները քանի տարի է կողմները կատարվել։ Տարվով չեմ, այնքանով ինչքանով ես եմ փորձել վերջերս հետաքրքրվել, ես դեկրետից վերադարձել եմ 16 նոյեմբերին, այդ ժամանակվանից ամենայնպես ես ավելի հստակ կարող եմ ասել, դրանից առաջ ուշադիր չեմ եղել անկեղծ ասած։ Մեր գործընկերների կողմից բողոքներ լսում եք, որտեղ մոտենում ենք խոսում, ասում են, երբեք խնդիր չկա առի համարվեց գումարը։ Ես կարող եմ բարձրաձայն եւ վստահ ասել, որ իրենք սրտում են, որտեղ ես անձամբ երբ որ փորձել եմ իմ ընկերների հետ կապված մոտենալ, խոսել, ասել, ձերն է, այո։ Ի դու պատասխանին անում ես։ Ձեր մատյանող ձեր ռեստորանում եք նոր եք ստանում աշխատավարձ։ Ոչ, մեր աշխատավարձները քարտովա, մենք ստանում ենք Ինիկո բանկից։ Ինչո՞ւ չէ 5000-ների պահումը եղել է կոմունալների վճարման համար։ 5000-ներ մենք տարին մեկ անգամ պահում են զուտ քարտի գումար։ Իսկ ին չհասկացա։ Նշում են, որ կոմունալների համար ինչքան է պահում աշխատողներից անայ։ Ոչ, տոկոսն է, աշխատավարձը տոկոսներ են պահում, ոչ թե կոնկրետ 5000 դրամ, հիմա կարող եմ ստանում եմ ենթադրենք 12000 դրամ, իմը 10%-ը շատ ավելի մեծ է։ Աստված է, որ կոմունալի համար։ Այո։ Եվ իմ կոլեգան, ով որ արդեն չի աշխատում հենց այդ խնդիրներից, ուղղակի հոգնել է մարդը, որ անընդհատ ինչ-որ թյուրիմացությունների մեջ էր, եւ ես դες մի բան եմ ասել, հիշեցի ուղղակի բայտակ։ Վերջերս ես բյուլետեն էի բացել, այդ նույն պայմաններում ես պետք է ստանայի իմ հաշվարկող 85,000 դրամից ոչ ավել աշխատարանս, ես ստացա 115,000, 112,000 դրամ փող։ Երբ որ ես գնացածի միգուցե թյուրիմացությունը դուք ավել եք փոխանցել իմ հումարը, իրանքից պատասխանեցին, ոչ, դուք ապրիլից մինչև օգոստոս ուրեմն հանել եք ձեր վրայից, ուրեմն այդ տաքսերը, այո, որը կարելի է տաքսերը Երևանը հանել։ Հետո չէ դեֆոլտներով աշխապահի, ոչ, աշխապահի։ Նորենի հետ երբ է վեճը։ Երբևէ ոչ։ Ես այդ թեմայով մի անգամ փորձել եմ եւ ես ունիսկ հասկացա, որ ինքը կարողաց այն սրտի։ Ինձ է ձեր բուլտինիկան 10% հետ կապված մի պատմություն էլ է։ 002 ձևի հետ կապված։ Այո, 002 ձևերի հետ կապված դեկտեմբեր, օրինակ ամիսներին մեր մոտ պահումներ եղավ, շատ ավելի բարձր թվով մեր աշխատավարձը նվազեց, եւ երբ որ ես հասկացա, որ դա մենակ ինքն չի կապված, այլ բոլոր կոլեգաները այդ համապատասխան տոկոսով պակաս են ստացել իրենց աշխատավարձը, մենք վարձացանք վերևելի նույնից հաշվապահությունը, որտեղ եթե մենք փորձում ենք հարցնել ինչի տնօրենից, ինքն ասում է ինչու ձեր հարցերը հաշվապահությունից չեն ճշտում այնտեղ, եւ այլ, դա իհարկե կոլեգաներից են իմացել, ես անձամբ չեմ վարձացել երբեք այդ խնդրով իրա մոտ։ Նրանք ասացին, որ 002-ները սխալ եք լրացրել, եւ դրա պատճառով եղել է թյուրիմացություն, ավել է վճարել ուրեմն պետությունը, եւ դրա պատճառով, այսինքն մենք պետությանը պետուջե ինչ որ ավել ծախս ենք արել, հա, եւ դրա պատճառով մեզ պատժում են։ Ներողություն, դուք վերջին անգամ հաշվապահին երբ եք տեսել։ Վերջին անգամ հաշվապահին տեսել եմ 1 շաբաթ առաջ։ Ես տեղեկանք պիտի վերցնեի, ես դեսպանատում պիտի մտնեի, ինձ աշխատավարձի չափով տեղեկանք էր պետք։ Տվեցին տեղեկանք։ Այո, տվեցին։ Եվ ինչքան էր ձեր աշխատանքը։ 148,000 էր գրել, որը որ 1 շաբաթ առաջ տրորենի հնչեցրած իրականի հետ, հնչեցրած տվի հետ մոտավորապես 18-15,000 դրամի տարբերություն էր։ Այսինքն ամենամիս մոտ այդքան դուք թողնում եք պոլիկլինիկա։ Ես նորից եմ ասում, այդ կեղտոտ ու մաքուր աստվածների մեջ այնքան մեծ է տարբերությունը, ես նորից եմ ասում, չեմ կարողանա հասկանալ, ով ինչքան եմ վճարում։
հնարավորած որ հետո պարզվի, որ դա եկամտահարկեր կամ այլ հարկեր, երբ որ դուք կոմունալի եկամտահարկներից զատ եկամտահարկը առանձին վերցրած 10% է վստահաբար, այո, ես ոնց հիմա կարող եմ այդ նույն հաշվապահի ներկայությամբ ասել, այդ նույն հաշվապահը հաշվապահ անհայտ պատճառով հաշվացել ավ 3, բայց դուք ասում եք 1 շաբաթ առաջ եք գնում, հա, 1 շաբաթ չի գալիս աշխատանքի, մեկ շաբաթ առաջ, այո, ինքը էստեղերից վերջին երկու օրերը կապել են, դե այսօր առաջին շաբաթը առաջին օրը չեմ կարող ասել, Բերկոյան է ասել, ես ակնաբուժն եմ 19 պալի կլինիկա, Բերկոյան մետաքսել Երևանի ավականում անդամ եմ, Դավիթ Խաչատրյան անունն է։ Մենք մի քանի հարցում ենք ձեզ տալու, եթե դեմ չեք։ Չէ, իհարկե դեմ չեմ։ Ես ունեի ճշտել, վերջին անգամ դուք երբ եք ստացել մամոգրաֆիայի համար վճարում։ Մեր մամոգրաֆիայի բայց հետո հիմացել եմ, դե չտեղյակ չենք եղել, որ ապարատը չի աշխատում, հետո կտրոնը մնաց հետ մողի ձերը, խնդրեց, որ դորից շատ լավ։ Դուք արձանագրություններ կազմում եք, երբ է մամոգրաֆիա, առ հասարակ որևէ սարքի համար վճարումներ երբ են կատարվում։ Դուք իսկով ա դա իրականացնում։ Իսկ դուք նկատել եք օրինաչափություն, որ միշտ ամսվա վերջին է մամոգրաֆիայի վճարումները իրականացվում։ Իսկով այդ հաշվառումը վարում, որ մենք կարողանանք իմանալ, երբ ինչքան վճարա իրականացվել։ Չէ, դուք կանապահի մեզ հարցեր եք տոմ, ինչ իմանալ։ Դուք ձեզ մոտ ունեք ինչ-որ մատյան, որտեղ արձանագրում եք, որ 10,000 դրամ վճարվեց մամոգրաֆիայի համար։ Հա, գիրք ունենք, բայց չեմ կարող։ Ինչու՞։ Շատ լավ, դուք կարող եք գտնել վերջին ապրիլին, ամսի քանիսին է եղել։ Ապրիլ, ես ընդամենը 3 ամսվա խնդրանք պետք է ունեմ, հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, 4 ամսվա։ 4 ամսվա կարող եք ասել, որ օրերին է մամոգրաֆիայի վճարումը իրականացվել։ Ձեզ մոտ 1-2 անգամ եղել է։ Առանց հիշելու միայն խնդրում եմ։ Առանց հիշելու էլի, այսինքն ձեր մոտ որ մատյանում արձանագրված լինի եւ դուք ոչ թե ներդա ցույց տաք, այլ ասեք վճարումը կատարվել է ապրիլի, ասենք 3-ին, հունվարի 20-ին, այսպես։ Վճարումը կատարվել է ապրիլի 1, բայց կոնկրետ չեմ կարող ասել։ Իսկ օրինակ հունվարին չի կատարվել։ Օրինակ տեսեք, հետաքրքիր բան է։ Հունվարին դուք ասում եք որ չի կատարվել, բայց ես ունեմ իմը կտրոնը հունվարի, կարող եք օրինակ դուք ձեզ մոտ նայել հունվարին առանց հիշելու։
եւ ասեք, կա թե չկա։ Դա իմ իրավունքս չի։ Իսկ ո՞նի ալ չի։ Ես չգիտեմ, ես սովորական գանձապահ եմ։ Հա, բայց դուք հաշվառում վարում եք, չէ՞։ Չէ։ Մացանուն դուք նշումներ չեք իրականացնում։ Նշումներ իրականացնում ենք, ասենք հիվանդը գալիս է։ Ձեր մացանը քանի ամսվա է։ Քանի ամսա տեղեկությունա պարունակում։ Հիմա կարող եք այդտեղ գտնել եւ մեզ օրը ասել ապրիլի քանիսին է մամոգրաֆիայի վճարում իրականացվել։ Դուք ասեցիք ապրիլին եղել է։ Դրան գտեք եւ օրը ասեցիք։ Ինչն ասեք, ոչինչ։ Որը գտնում եք դա ասեք։ Չի հաստատ ասում եմ ձեզ, ապրիլին հետո նոր ես իմացա, որ չէ, դա հաստատ է։ Լավ, ուրեմն կարող եք 17-ինը ինչ ասել օրինակ։ Օրինակ 17 թվականի 9-րդ ամիսը օգոստոսն է, օգոստոս սեպտեմբերին։ Չեք կարող։ Իսկ ձեր մոտ ասեք 17-ին։ Չէ, գիրքն էի ասում 17-ին, ոչ եմ ասում 17-ին։ Չէ, 17 թվականի գիրքն է ձեզ մոտ։ 17 թվականի գրքում խնդրում եմ ինձ ցույց տվեք սեպտեմբեր ամսվա մամոգրաֆիա հետապնդ, գոնե 1 օր վճարա։ Մի ցույց տվեք, ասեք այս օրը կատարվել է վճարը։ Ես չեմ կարող ասել։ Դա գանձապահի իսկ ո՞ն ֆունկցիա։ Չեմ կարող ասել։ Այդը չեք կարող ասել։ Իսկ այդ ձեր թղթերը, որ հավաքում եք, հետո ում եք տալիս։ Բաղում եք ձեր, ուրեմն ձեր ֆունկցիան է, ես նորից խնդրում եմ։ Չէ, ես գանձապահի ֆունկցիայի մեջ գրաշքի, ես ունեմ գանձապահի օրենքը, դեր գանձապահը իրավունք ունի ոչ մի ինֆորմացիա տալու։ Թեկուզ լինեք երկից, ես շատ եմ հարգում ձեզ, ես էլ եմ միացել ձեզ, բայց ես շատ եմ հարգում, ուրախ եմ անչափ, ես իմ ընտանիքով, բայց այդ ինֆորմացիաները ես չեմ կարարտում։ Բարձանանք տնօրեն։ Բայց դուք եք բարձանանք։ Տնօրենի կաբինետը ո՞ր է։ Որովհետև որ ներկայացա որ երկխմբակցությունից։ Հա, դա։ Տնօրենի կաբինետը, հա, տնօրենի կաբինետը։ 4-րդ հարկում ամեն։ 4-րդ հարկ։ Բայց տնօրենը դրել եմ ոստան։ Տնօրենի կաբինետը տեսել եք հիմա ուրիշ դինին։ Բանը, որը
Կնայեք, ընդհանրապես երբ որ գանձապահություն վճարումներ են իրականացնում, դա ձեզ ու նպաշվում, հա՞։ Տեսեք, դուք եք ուկաստի։ Մեզ օրինակ պետք է սոնոգրաֆիայի համար կատարված, որ օրինակ վճարում կատարվել, օրինակ վճարում։ Ես դա չեմ, ես իրավասուկ չեմ դրան պատասխանելու, որովհետև հաշվապահությունը չեմ կատարվել։ Ի՞նչ կփոխվի։ Ահա, եկեք դրան։ Ուղղակի մտահոգություն։ Եթե անգլիր չգիտենք, հա, Հեմինա, արձակուրդի հնարավորություն, պետք է ձեզ մոտ գան կոնյակով, իսկ ամռան ժամանակաշրջանում, երբ արձակուրդը ավելի ցանկալի է, կոնյակի աստղերը ավելի են բարձրանում, և նաև մենք մտահոգություն ունենք ձեր մամոգրաֆիայի սարքի հետ կապված։ Ես ընդհանուր սպեկտրը ձեզ ներկայացնեմ, և մամոգրաֆիայի հետ կապված մենք պարզեցինք, որ կա խնդիր, որ այդ սարքը երբևէ չի աշխատել և փոխարեն կատարվել են վճարումներ։ Ինչ կասեք այդ մասով, մամոգրաֆիա։ Տեսեք, որ խնդրեմ, մեկ ուժ աշխատող կանոն կարող եք, բայց ինձ հիմա։ Չէ, մենք հիմա տեսեք, լրատվամիջոցների մոտ, եթե այդ տիպի բան կա, ես մի փոքր էլ օնլայն հետևում եմ, այն նույն կոնֆերանսը տեսա վերջիշտերի ու աշխատողների հանդեպ։ Գիտում եմ, որ երկխոսությունը կարելի է հանգիստ, հանդարտ մեթոդով, ճիշտ է, համալսարանական մեթոդով, այսօր դա մեր քաղաքականության որդեգրած ուղեցույցն է։ Ասում եմ, եթե որևէ աշխատավարձ կգտնվի, որը երբևիցե աշխատավարձի համար խնդիր ունենա, պրոբլեմ ունենա, մենք ունենք ընկերության 2010 և բոլոր տարիների համար տարվա սկզբին ձևավորված հաստատվածի կողմից արձակուրդների ցանկ։ Ո՞նց եք պատկերացնում, քաղաքացին, եթե արդեն հաստատվածը տնօրենի կողմից արձակուրդների ցանկում ընդգրկված է, ինչու՞ նա պետք է գա տնօրենի մոտ ինչ-որ խնդիր։ Տրամաբանությանը հակասել չէ, և եթե ես նույնիսկ դա եմ դրել, մենք հենց հիմա կասենք ցանկն էլ կբերեն։ Եկեք, բայց ես ձեզ մի խնդրեմ, մեկ վարկյան, այս հարցը ավարտենք։ Երբ որ բոլոր աշխատողները իհարկե ցանկանում են ապահովել ամուսնություն, բայց ոչ ոք պատկերացնում 4 ժամից մի անգամից ուղարկեն կամ ապահովել ամուսնություն։ Միգուցե
Կոնյակը երևի ձեզ եմ ելում, հա, մի քիչ ես նորից եմ ելում, որ երբևից է ինձ ոտ կոնյակով չեմ բերում Արցախից։ Ինչ նշանակում ես նույնիսկ ինքս եմ դինում դեպքից, որ բարի ավարտվելու ընթացքում տեսնում եմ որոշ աշխատակիցներ, որ ունեմ անպայման դեկտեմբերի մեջին բոլոր աշխատակիցները անպայման բարձր Արցախից ծողտարուց են բերում դեպքի առաջավոր երկրորդը։ Եթե ցույց եմ ավտերից այդ սատաղը լուրերը, եթե կա որևէ աշխատակից, ելի ձեզ սիրով առաջ քիչ առաջ ակնաբուժն ասեց ձեր։ Ակնաբուժը չի կարող այդ երեւի որ 10% աշխատավարձից բախվում է։ Մի մասին են խոսում։ Եթե այդտեղ եւ իրեն թույլ են տվել այնպիսի բան։ Հա, չէ մնացած։ Ուղղակի աբսուրդ է։ Այդ տիպի բան մեր ընկերությունում սիրելիները գոյություն չունի, հա։ Եթե քաղաքը Երևանի քաղաքականի մեր հարգարժան քաղաքիները այստեղ է։ Իրենց հարցերին պատասխան բոլորս հետո մեծ սիրով առանց շտապելու եւ մի փոքր դեռ այդ մենք ամիսներ առաջ մենք ձեր քաղաքականի տարած եւ որտեղ տեղի ունեցել ծառայություն եւ այդտեղ ընդունում էին որ քաղաքականի տարածքի մասին է խոսքը եւ հիմա փոխարեն ասֆալտապատված է հիմա այս որ դուրս կան նագողների դա ցույց տան այդ աշխատանքները համակարգվել են արդյոք ձեր կողմից։ Ես ուզում եմ մի հատ հաց հակադ ասեմ եւ սիրով պատասխանեմ ձեր հարցին։ Տարածքում ոչ շատ չէ։ Տեսել եք տարածքի առաջապատ տարածքը։ Տեսել եք տարածքի ծաղկապատված տարածքը։ Երևի նաեւ նկատել եք, որ տարածքը երկու հատված ունի, որովհետեւ մայթ է բաժանում։ Դեպի շենքի հարակից տարածքում գտնվում են հաստատուն մի քանի տասնյակ տարիքով ծառեր։ Այն հատվածը, որտեղ բարեկարգում են կատարվում, այդ մի փոքր, որպեսզի մեքենաների խցանումն է չունենում, մի փոքր լայնացել է։ Եթե մեկ կաչեց իրանենիները, ուրեմն լսեք, մենք նաև նկարներ ենք ուղարկել, բնապահպանության նախարարությունը կրկնակի Երևանի քաղաքապետարանի էլի բնապահպանության վարչությունը թույլ տվեք ավարտել։ 3 ամիս մոնիտորինգ արել, տեղափոխված ծառեր առաջին ամիսն կարվել է, որից հետո նրանց աճը հսկվել է եւ բնապահպանության նախարարության տեղեկության կողմից առողջապահության բանի քաղաքապետարանի նաեւ բնապահպանության վարչության կողմից կազմվել են եզրակացություններ։ Ես ձեզ ասեմ, որ ամեն տարի մեզ մոտ 10-15 ծառ ավելանում է։ Հիմա որ իրար է շորժում, կտեսնենք տարիներով ծառեր։ Մենք տարեկան, 5 տարեկան չի կարողանում պատասխանել իրեն տեղափոխելու ծառերը։ Այս հարցերը խնդրում եմ իրենց ուղեկ անհնարավոր է, որտեղ 3-4 հոգի բնապահպանության վարչությունից Երևանի քաղաքապետարանը եկել է մի քանի անգամ, արել են ուսումնասիրություն, համատեղ են շրջել, իրենց ցույց են տվել եւ բացառում է, որ իրենք չկարողանան տեղ։ Այսինքն դուք ընդունում եք, որ փողոցի այդ մայթային հատվածից ներս ընկնող ծառահատումը, ոչ թե հատումները, այլ ձեռնամփոփումները եւ ասֆալտապատումը հողային ծածկույթի իրականացվելը ձեր գիտությամբ եւ ձեր շահառությամբ։ Շատ լավ։ Մենք եւ մյուս խնդիրն է ձեզ ասեմ, դա է քիրը, տեսեք։ Այդ նույն 1-2 օրվա ընթացքում մի քանի հրապարակում է, հա, որտեղ հրապարակում են նաեւ ձեր մասնավորը դիտիկայի տարածքում ծառահատումները։ Այնուհետև լուսանկարներում այդ հաստատուն ծառերը կտացված, որոնք ֆոտոներով ծառայում։ Շամշանի մենք դիտենք կարող շարքան ինքը սիրում է ռեկլամել։ Մենք ոչ ներածված ենք։ Մենք կարող քաղաքապետի նկարը։ Այսինքն որևէ փաստ, որ մեր մոտ հաստատուն ծառը։ Ես փաստում եմ։ Ես այս պոլիկլինիկայից օգտվում եմ։ Ես այս համայնքում ապրում եմ։ Ես փաստում եմ։ Այո, ունեմ։ Այո, Դավիթ Դունեսյան։ Այո։ Տեսեք, երկրորդ խնդիրը ասեմ։ Հաստատուն ծառերը։ Սուտ խոսելը նորմալ չի։ Կորեկտ ես ասում։ Ես ինձ կորեկտ չեմ կարող պահել, որովհետև դուք նույնիսկ որպես բնակիչ, ես այս պահին չեմ խոսում որպես ավականու անդամ։ Ձեր հետ կապված ես ասում եմ, որպես բնակիչ։ 3 ամիս առաջ ես եղել եմ այս շենքում, որտեղ Նատալի ֆարմի հետ կապված խնդիր կար։ Դուք ձեզ որպես բնակիչ եմ եղել, չեմ ներկայացել իդեպ, որ ավականո անդամ եմ։ Դուք ձեզ այնքան վատ եք պահել, նենց էիք բղավում, բան Սամվել Ալեքսանյանին պաշտպանելու մնացած իմ վրա, Նատալի ֆարմի հետ կապված։ Դուք ինձ հիմա ասում եք սուտ եմ խոսում։ Ես խնդիր կար ներքևում, բարձրացա, ասեց ես տարածքը ոնց ավարտակալած դրա հետ ծանոթանալու համար։ Դուք ձեզ նենց էիք պահում։ Դուք բոլորի վրա։ Դուք ինձ
ասում եք ես սուտ եմ խոսում։ Մի քանի տասնյակ աշխատանքի։ Դուք հիմա խոսում եք սուտ, դուք աշխատավարձների 10%-ը պահում եք մարդկանց։ Մի հատ Եվ աշխատեք ձեզ կորեք, բայց այդ երկու։ Դուք ինքներդ սկսեցիք խոսել սուտ եք խոսում տոնով։ Այդ ես եմ որոշում։ Դուք արդեն հասարակական եք, դուք ագրեսիվ եք։ Դուք ո՞վ եք։ Հետեք դուք ո՞վ եք, որ վաղուց արդեն մեզ հետևում եք։ Այո, միջանց։ Մեր գոլեգաներից եմ, խնդրում եմ սկսեք։ Խնդրում եմ ֆիքսել այնտեղ նկարը։ Խնդրում եմ լրագրողներին ֆիքսել այնտեղ նկարը։ Գոլեգաներից, բացի իմ տղաներին։ Այո, բժիշկ։ Այո, ձեր եղբայրն է ծննդատան տնօրենն է։ Ագրեսիվ մի երեք, հա։ Ես ինքս ֆիքսային ասում եմ, որպես ոչ թե հավաքան անդամ, այլ որպես այցելու։ Ձեր ամբողջ ձայնը այս շենքով մեկ էր բարձրացված, պարոն։ Անհանդուրժողականից շատ դեր ունի, չէ՞։ Սարգսյան, ձեր յուրաքանչյուր աշխատակից, բժշկի մասնախոսքը ոչ թե բժշկուրի, յուրաքանչյուր աշխատակից ամսական կտրվածքով ձեզ 30-ից 50,000 տուգանք, կաշարք, չգիտեմ, ոնց ուզում եք բնութագրեք, արկատամուծում ու ամսվա վերջ ամուծում ու անկախ նրանից կասա, այդ նույն բանի մեխանիզմն է, էլի ենթադրում եմ սոնոգրաֆիայի, մամոգրաֆիայի սարքավորման։ Կա տենց բան։ Մամոգրաֆիայի հետ կապված դուք եթե ուղի հետևել եք ունեմ հիմա։ Կա տենց բան։ Ես նրան լուրջ եմ, ես ձեզ հարց եմ տալիս։ Մեր ո՞ր եք աշխատակից։ Մի քանի տասնյակ աշխատակցի հետ մենք խոսում ենք, այո։ Մի քանի տասնյակ։ Որ դուք շատ ոչ կորեկտ բառացով, բղավոցներով, սադրանքներով, բախի մտնոլորտ ստեղծելով, միջանցներում ձեզ տեսնում են վախենալով փնտրում են։ Չէ, այդ կերպարից եկեք, դուրս եկեք, որովհետև այդ կերպարից եկեք, դուրս եկեք, այդպես հանդուրժող մեղ դեմքով։ Ես ձեզ հարց եմ տալի։ Դուք ինձ քանի՞ ես ձեզ մի քանի տարի շարունակ ճանաչում եմ։ Շատ լավ ճանաչում եմ։ Ես ինձ տեսել եք երբ։ Ոչ, չեմ տեսել։ Ձեր ես ինքս եմ տեսել։ Ձեր ոդիսական եմ։ Ես ինքս եմ տեսել։ Մի վարկյան, պատասխանեք իմ հարցին։ Հստակ հարցավարձի հարց։ Ձեզ ամեն ամսվա վերջում նալոգներ են վճարում կամ ակտ կամ ոնց ուզեք դա։ Ինձ ոչ դրամարկը։ Այո։ Դրամարկի միջոցով։ Դրամարկի միջոցով։ Դրամարկում յուրաքանչյուր աշխատանք Սա բժշկական չէ։ Եվ իրականացվում է չափորոշիչի համաձայն վճարովի դիմակներով պարտավոր է բժիշկը անպայման ծառայությունը կատարելուց առաջ, եթե ամենաձգելի դեպքի ընթացքում հավաքածին դրամարկում կատարի վճարը։ Եթե դուք դա նալու Քաղաքացիների մասին չի խոսքը, խոսքը բժիշկների մասին է։ Ինչն է մամոգրաֆիան, որ հստակ Ունի փորիչ։ Այո, մեզ ասենք աշխատավարձը։ Կոագուլոգրամա, դիոթերմո էլեկտրո կոագուլոգրամա, եթե ճիշտ եմ արտաբերում, ունի պոլիկլինիկա, որտեղ է դրված։ Լաբորատոր կուզիկային ծառայություն։ Լաբորատորիայում է դրված։ Մենք հիմա կարող ենք նաև ճիշտ լաբորատորիա է։ Իսկ կասեք աշխատավարձների հետ կապված։ Կոմունալ վճարի հետ կապված։ Օրտական պատասխան։ Գիտեք, ձեզ պատասխանում ենք ձեր ձևով։ Միակ հարցնա։ Դա սպասեք հարցերին պատասխանել, ինչի՞ պատասխան։ Ասեք, դա տարվա սկզբի 18-01 թվականից ամբողջ տարվա կտրվածքով մենք կազմել ենք մեր բուժ աշխատողների հարցակուտի ժամանակացույց, որտեղ բոլոր ստորաբաժանման բժիշկները, բուժքույրերը ընդգրկված են։ Աշխատավարձների ատկատների հետ կապված, կասեք։ Ասացին, որ իրենց աշխատավարձից ամեն ամիս տարբեր չափի պոլիկլինիկայի կոմունալ ծախսերի համար, համենայն դեպս հաշվապահ իրենց այդպես է ասել, գումար է պահում։ Հաշվապահ այդպիսի բան չի կարող ասել,
ես ուրեմն աշխատավարձի, եթե ինչ որ տարբերություններ չի, դա կապված է ամսվա աշխատանքային օրերի թվականակի հետ։ Մենք իրենք ունենք 31, 30, 28 օր աշխատանքային։ Խոսքը վերաբերում է ակնաբուժի, որը մեր ամենաերկրի կոնֆլիկտային աշխատակիցներից մեկն է։ Եվ վերջերս նաև ամուսնու հետ մտել է, որ ես խնդրում եմ անվանել թույլ տվեք ինքինը գա աշխատանքի ժամը 11-ից, երբ որ աշխատանքը սկսվում է 9:00-ից։ Բնականաբար ես իրեն մերժեցի։ Ազգական չեք խոսում, մենք խոսում ենք ինչ որ երերա, երբ վիզանաբլու ձենաները դա դկարում։ Ինչ վերաբերում է աշխատավարձի տարբերությունների, իհարկե հաշվարկային աշխատավարձ և մաքուր աշխատավարձ, երբ որ աշխատավարձի վճարը պետք է նույն տարբերությունը։ Դեր եկամտային հարկի հաշվարկներն են միևնույն ասում։ Ի՞նչն են։ Խոսում եմ հստակ ասել, կոմունալ վճարների համար պահվում է թե ո՞նց։ Ո՞նց կարող է կոմունալ վճարների համար աշխատակիցներից վճար պահել։ Իհարկե ոչ։ Բայց մի գուցե ակնաբուժը չի տիրապետում ճիշտ, չի հասկանում կամ հաշվապահությունը իրեն ճիշտ չի բացատրել։ Մեզ մոտ ուրեմն չկա սահմանափակում, յուրաքանչյուր աշխատող տեղեկատվություն կարող է շատ հանգիստանալ յուրաքանչյուր ծառայությունից։ Բայց ինչու՞ն է խնդիրը, որ չափորոշիչով մեզ թույլատրված է և բոլոր կազմակերպություններում դա կիրառվում է, որ ֆինանսատնտեսական միջակի կազմակերպ բազմաթիվ ուղղություններով ծախսելու կարողությունը ընդդիմության տնօրենությունը իրավունք ունի որոշակի նվազեցումներ։ Եթե շատ տեղերում դա ձեզ պաշտոնապես ասեմ, դա տարված է տրվածքը, մեր հոր դա փոքրիկ 4-5 ամսվա ժամանակահատվածում օրինական չափորոշիչով թույլատրված չափերի տարբեր։ Եվ ուժգույրեր և այլն կատարում են ոչ թե 10%, և ես էլ եմ մտնում այդ շրջանում նվազեցվող աշխատավարձ ստացող անցած ցանկի։ Նորից են կերպել, դա ընկերության տարբեր թե ինչ ծախսերի համար է եւ ինչ մտված է, դուք պետական ֆինանսավորում եք ստանում, ու գումարը բավարար չի, որպեսզի նաեւ աշխատեք։ Ինչ գիտեք, որ պետք է դիտորը սահմանափակվի, ինչ որ ծված ինչ օրենքով է դա։ Պարոն Սարգսյան, ձեր լրագրողներն են կարող, հա, չէ, նման հարց եմ տալիս։ 2014 թվական 17 սեպտեմբեր 21:77 հատորոշում։ Կառավարության։ Չէ, իհարկե չեմ կարող, կարող եք դուք սայտով անել եւ ինքներդ։ Լրնագիր ասե քնչում ենք։ Լրնագիր։ Թույլ տվեք լրագրողներն ուսանողները։ Առանց բարձր տոներով։ Ինչ եք բղավում։ Չեմ բղավում։ Պարոն Սարգսյան, Հայաստանի Հանրապետության առողջապահական նախարարը 14 թվականի հուլիսի 24-ի 17:91 հրամանում փոփոխություններ կատարելու մասին, որտեղ կետի փոփոխությունը հստակ ասում է, որ կետնա առաջի կետը դա բացել է, ելնելով կազմակերպության ֆինանսական վիճակից, հա, բուժօգնության առաջարկություններից, բժիշկների եւ միջին բուժանակազմի վարձատրման սույն չափորիչով հաստատված մարսատրման նորմաներում կազմակերպությունը կարող է կատարել կրճատումներ։ Ստեղ են հատուկ նշված է կրճատումների տոկոսի չափը, մինչև 10%։ Աշխատավարձի վարձատրությունը դա աշխատավարձ։ Դա պարբերաբար տեղի անում և դուք դա հաստատում եք։ Պարոն Սարգսյան, մի հարց, դավճան մի վարկյան, էլի։ Պարոն Սարգսյան, Պարոն Սարգսյան, մի հարց, ձեր աշխատողները մենք շրջեցինք շենքում, գրեթե ոչ մեկ տեղյակ չէր իր աշխատավարձի հստակ չափի մասին, մենք բոլոր քույրերին, բոլորին հարցեցինք, հստակ չափը ոչ մեկ տեղյակ չէ, ակնաբուժը, մի րոպե ավարտեմ, ակնաբուժն էլ ասաց, որ դե բոլորը ոչ մեկ տեղյակ չեն, համենայն դեպս միակ համարձակ աշխատողներ կարելի ասել, այո, սոնոգրաֆայի աշխատակիցներ չգիտեն իր աշխատավարձի չափսը, մենք եղա, որ բաժնում եղել ենք, չեն իմացել հստակ չափը, 50
քանիս, 100 քանիս, այս ենց էր վերջավորությունը, քանիս, հստակ չապ չգիտի ձեր աշխատողներից ոչ մեկ աշխատավարձի։ Եվ հիմա շարունակեմ, դուք ասում եք նորից ակնաբուժ, բայց ակնաբուժն էլ ավելացրեց մի րոպե, որ հարցրել է իր աշխատավարձի չափսը եւ իրեն չի եղել հստակ պատասխան։ Ասել եք 160 քանիս, բայց ստացել է 140 քանիս։ Ես մնացածին եմ հարցնում։ Մեկ դրույք։ Մեկ դրույք, մեկ մոտ 2 ամիս է։ Ինքը 9-ից ժամը 15-ը
Մի հարց կարելի է, անալիզներ ունենք լաբորատորիա պոլիկլինիկայում, որտեղ տալիս են անալիզներ, հետազոտություն են անցնում։ Հիմա ես ստում եմ, որ դուք աշխատում եք տարածքում գտնվող լաբորատորիաներից մեկի հետ ադկատով եւ բնակիչները, որոնք գալիս են ձեր մոտ անալիզ տալու, դուք ողարկում եք ռեգնա, ճիշտ ասած, այդ մասնավոր պոլիկլինիկա տարած, լաբորատորիա տարածքում, չգիտեմ, ողարկում եք այնտեղ լաբորատորիա։ Ես չգիտեմ, որ մասնավոր լաբորատորիա տարածքում, դիմացն է, եթե չեմ ի ուշեմ եւ պատահի որ մենք պոլիկլինիկայում ունենք դեր ժամանակակից անալիզ։ Իսկ ինչի՞ եք ուղարկում, ինչի են ձեր բժիշկները ուղարկում դիմաց։ Եվ մեր բժիշկները մտածում են եւ ենթադրում են այն բոլոր ծառայությունները, նա հորմոնների հետազոտություն որ մենք շուտ։ Հա՞։ Կարող են լինել։ Ոչ, ես ասում եմ, այն ինչ դուք ունեք։ Վիրուսներ կան, բազմաթիվ տեսակի, չգիտեմ, ինֆեկցիոն բաներ կա, որ մեր պոլիկլինիկան չունի այդ ծառայությունը։ Այդ պարագայից ո՞տ է ուղարկում։ Չէ, ես ձեզ ասում եմ, այն ինչ ունի պոլիկլինիկան։ Ես հարցնում եմ, այն ինչ ունի պոլիկլինիկան։ Պոլիկլինիկան մելի եմ դերդ, լավագույն սարքավոր, ես ձեզ առաջարկում։ Լավ, ուրեմն ես հիմա չգիտեմ, տուն կգնամ, բայց կհրապարակեմ ձեր գրած բժիշկների անալիզների ուղարկելու այդ ցանկը, որը իմ տանն է։ Մենք հա պատասխանը կարող ենք դատախազություն, ներկայացնում եմ հաղորդում հանցագործության մասին, ներկայացնում եմ և տրամադրելու եմ բոլոր ախտրյալները, ինչ մեզ մոտ առկա են, և դատախազությունը արդեն այս ամենը կպահում։ Բոն խաշակն, բայց տեսեք, աշխատավարձերից պահումների մասով կարծես թե փաստաթղթով հիմնավորեց տնորենը։ Փաստաթղթով մշտապես ամեն ինչ հիմնավորված է, այդ թվում և թիվ 16 պոլիկլինիկայի դեպքում։ Ես ինչպես ասացի, պան Սարգսյանելի մամես լսում է, ես կներկայացնեմ դատախազություն հաղորդում հանցագործության մասին և մնացածը կպարզի, պան Սարգսյանելը պատրաստական է հարցերին պատասխանելու համար և դա տեղի ունի։ 2014 թվականի փետրվարի 11-ին կարծեք եղել է ավականու որոշում, որով կառավարման է տրվել տվյալ պոլիտիկան պարոն Սարգսյան Սարգսյան եւ ընկերներ կազմակերպությանը ՓԲ-ին։ Տարբերությունը այս պոլիկլինիկայի մյուսների նկատմամբ առանձնահատուկ է, այս պոլիկլինիկան տրված է հավատարմագրման այդ կազմակերպությանը եւ ոչ թե պարոն Սարգսյանը հանդիսանում է տնօրեն նշանակված քաղաքապետի կողմից, այլ ըստեղության տրված է հավատարմագրման կառավարման, բայց ես նրանք են մանրամասնություններն են, որոնց ընթացքում կարծում եմ բազմաթիվ հետաքրքիր հանգամանքներ կպարզաբանվեն, մենք շնորհակալություն ենք հայտնում եւ բոլոր չխոսացող բուժանձնակազմից եւ նրանք, ովքեր իրենց կարծիքը բարձրացրեցին, եւ իհարկե պարոն Սարգսյանից, ով պատրաստականորեն մեր հարցերին պատասխանեց այն մասով, որ պետք է հերքեր, հերքեց։ Մնացածը կբարձի դատախազություն։ Պարոն Խաշակյան, հանցագործություն նկատի ունի դատախազություն եք դիմելու հանցագործության համեղադրանքով կամ չգիտեմ ինչ։ Ինչ հանցագործությունը շեկել։ Ես վերցնելու եմ կոնկրետ մեկը, մեկը ինձ համար եւ անվիճարկելին, դա մամոգրաֆիայի սարքի հետ կապված հարցն է, որը ոչ թե վերաբերում է սարքի աշխատել չաշխատելուն, այլ այն վճարումներին, որոնք իրականացվում են, բայց ծառայություն փաստացի չի մատուցվում եւ այդ գումարը վճարում են բուժ անձնակազմը։ Դրանք այն տեղում են, որ չի մատուցում ծառայությունը, ասում է, որ մարտի 8-ի տոնի կապված։ Ես արդեն ասացի, հիմա ես բնականաբար իրավունք ունեմ նայել Գրանց Համաձյանի այն տվյալները, որտեղ կերևա անուն ազգանունը, թե ով է անցել համապատասխան բուժ հետազոտությունը, բայց դատախազությունը կամ համապատասխան իրավապահ մարմինները այդ գաղտնիությունը պահպանելով այդ հետազոտությունները կիրականացնեն, իսկ մենք դրան կհետևենք այն մասով, որը հրապարակային է։ Ձեզ համար համոզիչ է աշխատավարձերի պահումների վերաբերյալ ծանորենի։ Ինչքանով, այո, ինչքանով որ տիկին Իրինա Ստեփանյանի թիվ 16 դպրոց պոլիկլինիկայի նախկին տնորենի հաստատներն էին համոզիչ, այդքանով էլ պարոն Սարգսյանին էր համոզիչ։ Այսինքն դուք շարունակում եք վստահ լինել, որ դրանք իսկապես պահումներ էին կոմունա, անօրինական պահումներ էին։ Ես վստահ եմ, որ ֆինանսական խնդիրները այս կազմակերպությունում առկա են, շատ են եւ դրանք ապօրինի խնդիրներ են։ Եվ մենք այսօր տեսանք բազմաթիվ ուժ աշխատողներում հետ զրուցեցինք, որոնց մի մասը դիմել էր մեզ, ցավոք վախեցան խոսել։ Մի մասը չխոսեցին։ Այո, մի մասը չխոսեցին, բայց նրանց մենք այսօր հանդիպում ենք։
Նրանց մենք հարցում ենք։ Այո, այո։ Եվ պարոն Խաչատրյան, վերջինը տնօրենը մի դիտարկում արեց, այ քանի որ ցե այս ակցիաները դեռ շարունակ